Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Դիանա Գրիգորյանը հետաքրքիր անակնկալ էր պատրաստել հեռուստադիտողների համար, նշելով, որ հեռուստասերիալը դեռ երկար ժամանակ հնարավոր կլինի վայելել հեռուստաէկրաններին, մասնավորապես նշելով, որ հեռուստասերիալի ավարտը նախատեսվում է տարվա վերջ։ Իսկ դա նշանակում է, որ գաղտնիքների մեծ մասն այդքան էլ շուտ չի պատրաստվում բացահայտվել, քանի որ եթե տարվա վերջ է, ապա եթե բոլոր գաղտնիքները բացահայտվեն ավելի արագ, քան մտածում են հեռուստադիտողները, ապա ոչինչ ցուցադրելու չի մնա։ Բայց Դիանա Գրիգորյանը գիտի, թե ինչպես վստահել ու շահել հեռուստադիտողների սերը, և նա կարողանում է հեռուստադիտողներին գամած պահել հեռուստաէկրաններին։ Այսօրվա սերիայի անոնսը բավական մեծ իրարանցում է առաջացրել համացանցում։ Նշենք, որ Անգելինան վերջապես իմացավ, որ Հենրին ու ինքը քույր ու եղբայր են, և դա է պատճառը, որ Հենրին իրեն հեռու է պահում։ Ավելին, նա նշում էր, որ ցանկանում էր եղբայր ունենալ, բայց որ այդ եղբայրը Հենրին կլինի, նույնիսկ վատ երազում հնարավոր չէր պատկերացնել։ Նշենք, որ հենց այս պահին էլ շարունակվում են նկարահանումներն ու նկարահանումներն ընթանում են Սևանում։ Այդ նկարահանումներին բացակայում է Անգելինան, որովհետև նկարահանվում են Հենրին, Էլիզաբեթը, Ֆաինան և այլք։ Բնականաբար Հենրին, որպեսզի Անգելինային մոռանա, ավելի մեծ շփում ու ժամանակ է հատկացնում հենց Էլիզաբեթին։ Բայց թե ինչ է տեղի ունենալու հետո, Մենք դեռ չենք վերջացրել մեր նկարահանումները, մեզ մոծակները ուտում են։ Կրակի գլխավոր պատասխանատուն ես եմ։ Իրականում հաճելի է, որովհետև ի սկզբանե ցուրտ էր, որ եկել ենք ու մրսել ենք մինչև վերջ։ Մուխը միանից, մոծակները միանից, կերան ինձ սաղ։ Վազում եմ նկարահանման, հասնում եմ արդեն TV, էլի ուշացած եմ հասնում։ Ու այսօր ձեզ համար ունենք լավ նկարահանումներ, սպասեք հետաքրքիր լավ սերիաների, գնում ենք Սևան այսօր նկարահանման, սիրուն կադրեր ունենք նկարելու ամբողջ օրը, այսօր նկարելու ենք, որ դուք հետո վայելեք։ Լավ օր բոլորին։ Նկարահանման ենք, այսօր լավ նկարահանում ա, սենց ամբողջ սաստավով ենք էլի, հենց որ սպասեք։ Հազար տարի ա իրար հետ չենք նկարվել, կարոտը շատ շատ։ Վերջապես ես տանն եմ, բայց դուստր էլ եմ, որովհետև ասոր էլի խաղում եմ ներկայացում, «Այ քեզ հարսնիկ», «Այ քեզ հարսնիկ» ներկայացումն է Լաթառում, ասոր ու էկվան խաղամ գը, բոլոր տոմսերն արդեն սպառված են։ Ինչի կզրցիմ էլի ախր քելեգու լեզվով, որովհետև սա запроսներս անոր մասին էր, թե Գյումրվա բարբառա թե ախրքալագի, ես կսեմ, որ ատոնք շատ նման բարբառներ են, բայց չէ, ես ախրքալագցի եմ, զրցիմ մեր գեղին լեզվով, մերենեցի եմ ավելի կոնկրետ։ Մեմա, սաղ իրենց հարգող ախրքալագցի գրել էին, որ կոճղեզ էր, ոչ թե քիլիլ, կարևորն անիկ էր, որ անունը չգիտեի լավ, բայց գիտեի, որ ատիկ ուտելու բան է, հա, ուտելու բան էր։ Քսան դուս եկա, երթամ, ինձի լավ ներկայացում, վևարոր քադե աշելու, ձեզի լավ ժամանց կցանկանամ։ Շնորհակալություն, որ հետս եք։ Ապրիք, սիրեմ գսաղուտ։ Վազում եմ նկարահանման, հասնում եմ արդեն TV, էլի ուշացած եմ հասնում։ Ու այսօր ձեզ համար ունենք լավ նկարահանումներ, սպասեք հետաքրքիր լավ սերիաների, գնում ենք Սևան այսօր նկարահանման, սիրուն կադրեր ունենք նկարելու ամբողջ օրը, այսօր նկարելու ենք, որ դուք հետո վայելեք։ Լավ օր բոլորին։ Մենք դեռ չենք վերջացրել մեր նկարահանումները, մեզ մոծակները ուտում են։ Կրակի գլխավոր պատասխանատուն ես եմ։ Իրականում հաճելի է, որովհետև ի սկզբանե ցուրտ էր, որ եկել ենք ու մրսել ենք մինչև վերջ։ Մուխը միանից, մոծակները միանից, կերան ինձ սաղ։